Հարային հեռուստանգերության կողմից այդ հարցը բնական է, որովհետև դուք տարիքես այդ թեման շահարկում եք, ես ուզում եմ սա ասեմ, որովհետև դուք շահարկում եք ու կան նման բազմաթիվ ռեպորտաժներ։ Նոյեմբերին հետ կապված մենք ասել ենք մեր տեսակետը ոչ թե մեկ անգամ, այլ բազմաթիվ անգամ, ասել ենք, որ նոյեմբերի 9-ը արդեն կայացած եւ այդ պայմանագրի շատ կետերը իրականացված, փաստ են, բայց նաեւ մեր համար անընդունելի։ Մենք հասկանում ենք ինչ է նշանակում այդ փաստաթղթի չեղարկումը։ Եվ մենք ասում ենք, որ Նիկոլը իշքան մնա, այնքան ավելի վտանգավոր փաստաթղթերա բերելու մեր գլխին, եւ հետո մեր ժողովուրդն ու պետությունը գերիա դառնալու այդ փաստաթղթերին։ Այս իմաստով մեր տեսակետը շատ պարզ է, ինքը կայացած, բայց անընդունելի փաստը, բայց դա դատավճիռ չէ։ Մենք ստեղծված իրավիճակից եւս տեսնում ենք ելքեր երկիրը վիճակից դուրս բերելու։ Որն են այդ ճանապարհները, շատ մանրամասն փաստաթղթավորված, մենք հրապարակել ենք, ինչպես կարելի է երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերել, ինչպես պետք է վարել բանակցությունները, ինչպես պետք է կառուցել միջազգային հարաբերությունները, ինչպես պետք է բանակն ու տնտեսությունը ոտքի հանել, որ կարողանանք մնալ հայ, ունենալ պետականություն եւ հայկական հարցը։ Հետևաբար են բոլոր շահարկումները, որ կատարվում են նոյեմբերի 9-ի փաստաթղթի հետ կապված, անիմաստ են եւ դատապարտված։ Նույն տրամաբանությամբ, ինչ որ ասեցի, վերաբերվում է դրան։ Հիմա գիտեք ինչ է կատարվում, սենց որ թողենք վաղը միսօր կասեք Բրյուսելի պայմանավորվածությանը ոնց եք վերաբերվում, հետո մի հատ ուրիշ չարիք կգա պետության գլխին, կասեք դրան ինչ, մենք պետքա կանխենք այս պրոցեսը։ Շատ փաստաթղթեր դատավճիռ չեն, եւ մենք մեր պատմության ընթացքում շատ ավելի ծանր իրավիճակից, երբ ունեցել ենք նորմալ իշխանություն, ունեցել ենք կան վճռականություն, կարողացել ենք դուրս գալ։ Այս անգամ եւս կարող ենք այդ ճանապարհին կամ մեկ կարևոր գլխավոր խոչընդոտ, որի անունը Նիկոլ Փաշինյան։ Իրեն եթե հեռացնենք, շատ հարցեր կգա կնգնի իր տեղը, ու ավելին ասեմ, իրեն հեռացնելուց հետո աշխարհը մեր հետ խոսելու է այլ լեզվով, որովհետև ինքը պարտության, պատերազմի խորհրդանիշ։ Հիսելյան այդպես է որ։ Հիմա նաև խոսեց Մադրիդյան սկզբունքների մասին, որոնք 2002 թվականին նախաձեռնել են, ու ասեց, որ Հայաստանի իշխանություններն են ինձ դրանով կասկածի տակ դրել Արցախի անկախության տեսեք, ամեն ինչ այնքան անլրջաց է, որ երբեմն այդ ամեն ինչը դետալներով մեկնաբանելը անիմաստ եմ համարում։ Ընդամենը իրեն պետք է մի հատ հարց տալ, չէր երազի հիմա քարչով մի հատ մադրիդյան փաստաթուղթ դրված տալ։ Այսինքն ինչքան կարելի է խափել, ինչքան կարելի է մոլորացնել, ինչքան կարելի է մարդկանց հիմարի տեղ դնել։ Սրիկայության աշճանը հասել է այն մակարդակի, որ ասում է նախկինները պատերազմի անոնս արեցին գնաց։ Եթե անոնս էին արել պատերազմի գնացել էին, եկել է իր իշխանության, ինչի հաջորդ օրը չէ իր ասում, որ երկիրը կանգնած է պատերազմի առաջ։ Այլ ոչ թե գնում սարդարապատում բեմադրություն անում, որ ունենք տարածաշրջանի լավագույն հզոր բանակը, Արցախը, Հայաստանը եւ վերջ, ու շարունակում սա ճորոմաբանություն։ Այս մարդը մի կոդ ունի, մեղավոր են բոլորը բացի իրենից։ Հետևաբար մտնել այդ հիմար դետալների մեջ քննարկել նախքին փաստաթղթերի բովանդակությունը իր մեկնաբանությամբ անիմաստ է համարվում։